a very great privilege and an honor to be here. Մեծագույն պատիվ եւ արժանապատվություն է այստեղ լինել. And I thank you for allowing me to be blessed by your worship. Եվ ես օգտվում եմ ձեր պաշտամունքից. The songs have touched my heart. Եվ այս երգը կպավ իմ սրտին. I'm sorry that I don't understand the words. Բարերը միգուցե չհասկացա. But I know the songs are sung to the glory of God. Բայց սա Աստծո փառքի համար է երգում. And it's a great privilege to share something of the message of the gospel with you this afternoon. Հիմա ես երեկոյան մեծ առանձնահատկություն ունեմ ավետարանից բաժնակցելու ձեզ հետ Աստծո խոսքը. And I want to look at the book in the Bible that speaks perhaps most about new songs. Մի գրքից կկարդանք, որը երևի ամենաշատն է խոսում Աստվածաշնչի մեջ նոր երգերի մասին. The last book in the Bible, the book of Revelation. Սա վերջին գիրքն է, հայտնությունը, Հովանու հայտնությունը. It's a book of visions. Տեսիլքների գիրք է. John is in the spirit on the Lord's day. Հոգու մեջ լինելով Հովանեսը կիրակի օրը. And in the spirit he is taken out of this world. Եվ այս spirit take Spirit takes him out from this world. Այս աշխարհից տարավ մի կողմ. And he's lifted into heaven. Եվ հանես մինչև երկինք. And he sees the glory of God. Եվ տեսավ Աստծո փառքը. And the reason for the vision is that he could understand what God is doing in this world. Եվ ես տեսելքի նպատակը սա է, նանում էր կանում, որ նա հասկանա, թե ինչ է Աստված անում այս աշխարհի մեջ. So he leaves behind the present. Նա ուրեմն իր ներկայության ներկայությունից մի կողմ գնաց. And he's taken into heaven to see God's future. Եվ վերցվեց երկինք, որպեսզի տեսնի Աստծո ապագան. And very often we need that kind of vision. Եվ շատ հաճախ մենք կարիք ունենք այսպիսի նման տեսիլքների. Very often what we see in this world is too difficult for us. Երբեմն մենք տեսնում ենք ավելի ճիշտ ավելի շատ հաճախ մենք տեսնում ենք որ այս աշխարհը շատ դժվար է գալի մեզ. And if we have only what we see in this world it would be really difficult. Եվ շատ հաճախ այս աշխարհում բաներ ենք տեսնում որ շատ դժվար է մեզ համար. And we would grow very heavy hearted. Եվ շատ է մեր սրտերը ծանրանում այս բաներից. And we could become very discouraged. Եվ մենք շատ ենք տրտմում այսպես. So like John, we need those moments when we see the glory of God. Եվ Հովանես առաքյալի նման մենք էլ կարիք ունենք այսպես Աստծո փառքը տեսնելու. And so I want us to follow him into heaven this afternoon. Եվ եկեք հետևենք իրեն դեպի երկինք. Although we meet here in this hall, հանդիպենք նրան այստեղ, այս սրահում, even here in this hall we can glimpse the glory of heaven. Եվ նույնիսկ այս սրահի մեջ մենք կարող ենք այսպես and we can համառնել երկնային փառքի. We can be reminded of what God intends to do in this world. Եվ մենք էլ կարող ենք հասկանալ թե ինչ է Աստված նախատեսել այս աշխարհի մեջ անելու համար. There are two brief visions that we're going to consider. Երկու այսպես տեսիլք ենք ուզում խոսենք. One of these is in Revelation chapter 5. Մեկը 5-րդ գլխում է հայտնության. And verses 1 to 7. Մեկից 7-ը. Կարդանք ուրեմն 5-րդ գլուխը հայտնության 1-ից 7. Աթոռի վրա նստողի աջ ձեռքը մի գիրք տեսա ներսից ու դրսից գրված եւ 7 կնիքով կնքված զորավոր մի հրեշտակ տեսա որ մեզ զայնով կանչում էր ով արժանի այդ գիրքը բանալու եւ դրա կնիքները քանդելու բայց ոչ երկնքի մեջ ոչ երկրի վրա եւ ոչ երկրի տակ գտնվեց մեկը որ կարող լիներ այդ գիրքը բացել ոչ էլ նրան նայել ես այս սաստիկ լաց էի լինում քանի որ մեկը արժանի չգտնվեց այն գիրքը բացելու ոչ էլ նրան նայելու եւ երեսներից մեկը ասեց ինձ մի լար ահա հուդայի ցեղից եղող արյուծը դավթի արմատը հաղթեց եւ նա այդ գիրքը պիտի բացի եւ 7 կնիքները պիտի քանդի տեսա թե
աթոռի եւ 4 կենթանիների մեջտեղ եւ երեսների մեջտեղ կանգնած մի գառնուկ կար, կարծես թե մորթված, որ 7 եղջյուր ուներ եւ 7 աչք ուներ, որոնք Աստծո 7 հոգիներն են, որ բոլոր երկրի մեջ պտտվում են, ուղարկված են։ So in this vision John sees a scroll or a book. Տեսավ մի այսպես գիրք, որ այն ժամանակ ցենց փաթեթին բանի նման էր, էլի։ And this book Galari նման էր, այո։ This book is at the center of the vision. Եվ աս տեսելքի կենտրոնն էր այդ գիրքը, որ տեսավ։ And it's closed. Եվ դա փակ էր։ And it's sealed, we are told, with 7 seals. Եվ կարծում ենք, որ 7 կնիքով կնքված էր։ So there's no way of knowing what the book contains. Եվ ձև չկար տեսնելու, թե ինչ է գրված այդ գրքի մեջ, ինչ է այն ասում։ And John realizes that this book is shut, is closed. Հովանեսը հասկացավ, որ այդ գիրքը անհասանելի է, փակ է։ And he hears a voice asking whether there is anyone who can open the book. Եվ լսեց մի ձայն, որ ասում է, կա՞ տենց մեկը, որ կարողանա այս գիրքը բացել։ Is there anyone in heaven or on earth who is worthy to open this book? Այդպիսի մեկը կա, լինի երկնքում թե երկրի վրա, որ կարողանա այս գիրքը բացել։ Is there anyone who can be found able to break the seals so that the book can be opened? Կա արդյոք մեկը, որ հնարավորություն ունենա այս կնիքները քանդելու, որպեսզի գիրքը բացվի։ And he hears a voice saying, "There is no one worthy." Եվ այդ նույն ձայնը իրեն ասում է, ոչ մեկը չկա, որ դա անի։ There is no one in the whole of human history who can break open this book. Ամբողջ մարդկային պատմության մեջ չկա մեկը, որը կարողանա այս գիրքը բացել։ So it will remain closed. Այսինքն մնում է փակ։ And then in the vision we're told that John begins to weep. Եվ տեսնում ենք այս տեսիլքի մեջ, որ Հովանես առաքյալը սկսում է լաց լինել։ And the language that is used in the Bible indicates an uncontrollable weeping. He cannot stop weeping. Եվ լեզու, որ օգտագործված է այս հատվածի մեջ, այսպես ասում է, որ չէր կարողանում հանդարտվել, այսպես անընդհատ լաց էր լինում, ոնց որ սնկրտալով էս լաց էր լինում։ So what is being described here is somebody in great distress. Այսինքն ցածուցա տալի, որ ինչ որ մեկը շատ լուրջ, այսպես խորը վշտի մեջ է։ And we ask the question, why is he so distressed? Հիմա մենք հարցնում ենք, ինչի է նա այսպես լուրջ, այսպես բանի մեջ, ցավի, տառապանքի մեջ։ What is it about this closed book that caused him to weep in this way? Ինչի է փակ գրքի պատճառով ասենց բանի մեջ էր ընկել մարդը։ And the answer is this. Եվ պատասխանը սա է. The book contains the secret of the way in which God will work his purpose in human history. Ուրեմն պատասխանը կայանում է նրանում, որ այս գրքի մեջ մի գաղտնիք քեր պահարունակված, որը բացելով կիմանային, թե Աստված ինչ է պատրաստել այս աշխարհի պատմության համար։ Ինչպիսի պատմություն հետագա, ոնց որ ապագա է պատրաստել, հա։ When the book is opened, we realize that God is working his purpose out in human history. Եվ երբ որ գիրքը բացվեր, հասկանայինք, թե Աստծո նպատակը ինչ է այս մարդկային պատմության մեջ։ Մենք կճանաչենք Աստծո նպատակը այս պատմության ընթացքի համար։ All of those promises that were given to the prophets. Այն բոլոր խոստումները, որ տրված էին եղել արդեն մարգարեների միջոցով, that there would be a new world. Սրանք կլինեին նոր ձևի խոսք։ That a world of justice and love would one day come. Աշխարհ, որը արդարության մեջ է, սիրո մեջ է, որը դեռ պիտի գար։ That which we know is the kingdom of God. Սա Աստծո թագավորության մասին է խոսքը։ That sin and the devil will not forever rule in this world. Եվ մեղքը եւ չարը
Սատանան երբեք չէին կարող ղեկավարել այս աշխարհը. But one day God will overcome all rebellion and all wickedness. Եվ մի օր Տերը պետք է ամեն բան նոր սարքեր վերափոխեր, այսպես. But if this book remains closed, that will never happen. Բայց եթե այս գիրքը փակված լիներ, այս բոլոր բաները երբեք չէին կատարվի. If there is no one worthy to carry out God's purpose, then we are left hopeless. Եթե դες մեկը չկար, որ այս գիրքը բացել եւ Աստծո նպատակները իրագործել, սա ուրեմն անիմաստ բաներ դառնում, մենք երբեք չենք հասնի դրան։ And it's for this reason that John weeps and weeps. Այդ ինչի համար էր Հովհանես այսպես մեծաձայն աղաղակում եւ լացում։ And we understand John's tears. Մենք հասկացանք Հովհանեսի արցունքները։ Because sometimes we also weep. Որովհետև մենք էլ ենք շատ հաճախ ողբում։ Sometimes we have experiences in life that cause us to weep. Մեր կյանքում այսպեսի շատ փորձառություններ են լինում, որ մեզ լացելու and then առաջնորդում։ In our tears we wonder whether God is really in control. Եվ մենք լացում ենք եւ արդյոք մեր արցունքները Աստծո կոնտրոլ վերահսկողության տակ են։ And sometimes when we look on the world around us also we want to weep. Եվ երբ որ նայում ենք մեր կողքերը, էլի ուզում ենք, մեր լացը գալիս է։ Because this is still a broken world. Որտեւ դեռևս այսպես ջարդված, փշրված աշխարհը, God's kingdom has not yet come in all its fullness. Դեռևս Աստծո թագավորությունը չի եկել։ And so we can understand why John weeps in this passage. Այսինքն կարող ենք հասկանալ այս հատվածի մեջ ինչի է Հովհանես այսպես լաց լինում։ But then an angel comes to him. Բայց հետո տեսնում ենք, որ հրեշտակը մոտենում է նրան։ And says, stop crying. Մի լացի, ասում է։ There is no need for these tears. Այս արցունքների կարիքը չկա։ There is someone worthy to open the book. Ահա մեկը կա, որ հնարավորություն ունի բացելու գիրքը։ There is someone who can break these seals. Մեկը կա, որ կարա այս կնիքները փոքի։ And carry out the purposes of God. Եվ ասես մենք հայտնաբար բան անենք Աստծո նպատակները։ And the angel tells him that that person is the Lion of Judah. Եվ ասում է, որ հրեշտակը նրան ասում է, որ այս անձը Հուդայից եկող այրուցն է։ The lion speaking of strength. Yeah. Այրուցը խոսում է speaking speak the lion is a symbol of strength and power. Բանը այրուցը ինքնին զորության, ուժի խորհրդանիշ էր։ And so John turns to look for this Lion of Judah. Ֆորմա որպեսի Հովհանեսը ֆորմա որպեսի տեսնի Հուդայից եկող այս առուցին, and perhaps he expects the presence of a figure of a lion. Եվ նա միգուցե այսպես սպասում էր, որ առուցի այս մարմինը կտեսնի, դեմքը կտեսնի, but instead he sees a lamb. Բայց տեսնում է գառնուկ, and it's a lamb looking as though it has been slain. Եվ այս գառնուկը այնպեսին էր, կարծես մորթված լիներ։ It's a symbol of course of Jesus. Սա իհարկե Հիսուս Քրիստոսի խորհրդանիշն էր։ It's a reminder of the cross. Սա հիշեցնում էր խաչը։ It's a reminder that in God's wonderful plan, the one who is worthy because of his death. Հիշեցնում էր Աստծո հրաշալի ծրագիրը, որ It is his death that makes him worthy to open the seals. Սա ուրեմն մահվան միջոցով էր Աստված հնարավորություն տվել նրան բացելու այս կնիքները. So that it is Christ's obedience to the cross. Սա Քրիստոսի ուրեմն հնազանդությունն էր մինչև իմա, մինչև խաչ. That makes him the only person who can break these seals. Եվ այս հնազանդությունը մինչև իսկ խաչի մահվան հասնելու դարձրեց նրան այն միակ ազնվորությունը, որը կարող էր կնիքները փոկել. The only one who is able to fulfill God's purpose. Միակն էր, որ կարող էր այսպես Աստծո նպատակը իրականացնել. And so the seals are broken and the book is opened. Տեսնում ենք, որ ուրեմն բաները քանդվեցին, կնիքները եւ բացվեց գիրքը. And the whole of creation bursts into singing. Եվ ամբողջ ստեղծագործությունը սկսեց երգել.
And so in verse 9, they sang a new song, "You are worthy to take the scroll and open its seals, because you were slain, and with your blood you purchased men for God." Եվ այդ ստեղծագործությունը երգում էր այս երգը, որը 9-րդ տան մեջ է գրած, նոր երգ էին երգում ասելով. «Արժանի ես դու այդ գիրքը վերցնելու եւ դրա կնիկները քանդելու, որովհետեւ դու մորթվեցիր եւ քո արյունովդ մեզ գնեցիր Աստծո համար»։ It's wonderful to listen to your singing this afternoon. Շատ լավ տենց երգ երգեցիք այսօր. But your songs are nothing compared with the songs of heaven. Բայց ձեր երգը ոչինչ է, եթե համեմատենք այն ինչ որ դի երգեք երկնքում. And all our songs and all our worship will seem very poor compared with the worship of heaven. Մեր ամբողջ երգեցողությունը, աշխատանքը ոչինչ են, շակամ շատ աղքատիկ են համեմատելով թե ինչ պետք լինի երկնքում. All heaven burst into song to praise the crucified and risen Christ. Դենում ենք որ ամբողջ երկինքը այսպես կարծես խանդավառվեց փառաբանելու խաչալ Քրիստոսին, նրա խաչելությունը. If he is at the center of heaven's eternal praise. Նա ուրեմն երկնային հավիտենական ներկայության կենտրոնում է գտնվում. Then he must be at the center of our praise and our lives. Եվ մեր համար էլ, մեր աղոթքների, մեր կյանքի, մեր այս ամեն ինչի կենտրոնը պետք է լինի նա, քանի որ երկնքում էր, այստեղ էլ պիտի լինի մեր կենտրոնը ուրեմն։ And so John's tears are wiped away. Եվ Հովհաննեսի արցունքները սրբվեցին։ And our tears can be wiped away. Եվ մեր արցունքներն էլ սրբվելու։ Even though we pass through suffering. Նույնիսկ երբ որ մենք տառապանքների միջոցով ենք անցնում։ And we may know great hardship. Sorry. We may know much hardship, much difficulty. We may know much difficulty in life. We may experience difficulty. Կունենանք, հա։ May non worna, ով կթարգմանի։ Հա, մենք կարող ենք ունենանք շատ դժվարություններ այս մեր կյանքում։ And of course the other thing is in heaven we won't need interpretation. Եվ բայելի բան կա երկնքում, որ մենք թարգմանելու կարիք ունենք։ So the book is opened and God's purposes are being worked out. Ուրեմն գիրքը բացվեց եւ Աստվածային այսպես ծրագրերը, նպատակները հայտնի դառան։ Notice only Christ could do this. Եվ ուշադրություն դարձրեք, որ միայն Քրիստոսը կարող էր այս բանը անել։ No one else was worthy. Ոչ ոք իրանից բացի արժանի չէր։ Many people in history have claimed that they could do this. Շատ մարդիկ պատմության ընթացքում կուզենային այս բանը անել։ Philosophers who thought that they had discovered all truth. Փիլիսոփաները, որոնք մտածում էին, թե ամբողջ ճշմարտությունը իրենք հայտնագործում են։ Politicians who pretend that they can solve all problems. Քաղաքական գործիչները, որոնք ասում էին, որ սա իշքան խնդրեմ կա կլուծենք։ But it's none of them are worthy. Բայց նրանցից ոչ մեկը չկարողացավ, արժանի չեղավ։ Because all of them, like all of us, are sinful. Որտեղ նրանք բոլորը մեր նման են, այսինքն մեղքերով մեղավոր մարդիկ են։ Only Christ is without sin. Միայն Քրիստոսն էր, որ առանց մեղքի էր։ And only Christ offered his life on the cross. Եվ միայն Քրիստոսը իր կյանքը տվեց խաչի վրա։ And rose again. Եվ հարություն առավ։ And he alone is worthy. Եվ նա միակը ներ, որ արժանի դարձավ այս բանը անելու։ So we've looked at one of the visions. As մենք տեսանք մի տեսիլք։ Նայեցինք այդ տեսիլքին, էլի, մեկ տեսիլքին։ And I want to turn briefly to a second vision. Նայենք երկրորդ տեսիլքը, արագ այսպես արագ անցնենք։ And this one is in chapter 10 of the book of Revelation. Նույն գրքի 10-րդ գլխի մեջ է գրված։ Verses 8 to 11. 8:11. Yeah. 8:11-ը Այն ձայնը, որ երկնքեն լսեցի, նորից խոսեց ինձ եւ ասեց. Գնա, առ այդ
բաց գրկույկը, որ ծովի եւ ցամաքի վրա կանգնած հրեշտակի ձեռքն է։ Ես էլ հրեշտակին գնացի եւ ասեցի նրան. «Տուր ինձ այդ գրկույկը»։ Նա էլ ասեց ինձ. «Վերցրու սա եւ կեր»։ Եվ քո փորիդ մեջ դառնություն պիտի պատճառե, բայց վերանիդ մեջ մեղրի պես անուշ պիտի լինի։ Եվ գրկույկը հրեշտակի ձեռքից վերցրեցի եւ կերա։ Վերանիս մեջ մեղրի պես անուշ էր։ Եվ ուտելուց հետո փորիս մեջ դառնություն զգացի։ Նա էլ ինձ ասեց. «Պետք է որ դու նորից մարգարեություն անես շատ ժողովուրդների եւ ազգերի ու լեզուների եւ թակավորությունների վրա»։ Վրայով։ So here we have another vision. Այստեղ տեսնում ենք մի նոր տեսիլք, and another book. Եվ մեկ ուրիշ գիրք։ So in both of these visions there is one thing that is the same. Այս երկու տեսիլքների մեջ մի բան նույնն է, both of them are focused on a scroll or a book. Երկուսն էլ մեզ կենտրոնացնում են այս մի գրքի վրա, այսինքն գրքի վրա, ոչ թե նույն գրքի, այլ գրքի վրա են կենտրոնացնում։ But there's a difference between the two books. Բայց այս երկու գրքերի մեջ տարբերություն կա։ The first one, as we saw, was closed. Առաջինը տեսնում ենք, որ փակ էր։ This one is open. Այս մեկն էլ բաց է։ Lies open, already open. Բաց է արդեն։ And it's not the same as the one that we saw in the previous vision. Ուրեմն նույնը չի, ինչ որ մենք նայում էինք առաջի տեսիլքի մեջ։ This second book represents the message of the gospel of Jesus Christ. Այս երկրորդ գիրքը ներկայացնում է Հիսուս Քրիստոսի ավետարանի պատգամը։ And again John hears the voice of an angel. Նորից լսում է հրեշտակի ձայնը։ And this time the angel says to John, you are to take this book. Հրեշտակն ասում է, գնա, այս գիրքը վերցրու, and to eat it. Եվ կեր։ You understand this is a vision. Հասկանալի է, որ սա տեսիլք է։ So it uses unusual language. Դրա համար այսպես անսովոր բառեր են, բառամթերք է օգտագործում։ We don't normally eat books. Մենք իհարկե գիրք չենք ուտում նորմալ ժամանակ։ So this is a form of illustration. Սա ինչ-որ ձև է ներկայացնելու։ And what John is being asked to do is to take the gospel into his own body. Սա Հովհանես ուզում ասի, որ ավետարանը կարծես մարմնավոր իր միսուարին դառնա իր մեջ։ To let the gospel of Jesus become part of his being. Հիսուս Քրիստոսի ավետարանը իր կեցության մի մասը պիտի կազմեր։ That's what the language means. Ասա թե ինչ այս խոսքերով ասում այս լեզվով։ But then the angel tells him something. Հետո հրեշտակը մի բան է ասում նրան։ That he's going to take and eat this book and it will be sweet in his mouth but sour in his stomach. Ասմա որ ուտես, վեր այդ մեջ քաղցր կլինի, ստամոքսիդ մեջ դառնություն կզգաս։ You know sometimes you have this experience when you have eaten food. Մեկ-մեկ էսպես լինում է, մենք էլ ենք փորձարել, երբ որ հաց ենք կերել։ That at the moment of consuming it, it tasted really good. Շատ հաճախ մեկ-մեկ շատ լավ այդպես համեն կզգացել։ But later on that night in your stomach it does something else. Հետո գիշերով ստանում ենք, որ շոր այն չի էլի փորիդ մեջ։ And so you begin to feel a sourness. Եվ զգում ես այս դառնությունը։ And John is told that this will be his experience with the gospel. Եվ Հովհանես ասում է, որ սա կլիներ կարծես իր փորձառությունը ավետարանի հետ կապված։ And so he takes the book and he consumes it. Ինքը վերցրեց այս գիրքը։ In other words, the gospel does enter into his soul. Այսինքն մեկ ուրիշ խոսքով ասած, ավետարանը իր հոգու վրա ազդեցություն ունեցավ։ That's what the gospel is supposed to do. Եվ սա է, որ ավետարանը առհասարակ անում է։ It's not meant to be contained in a book. It's not meant to be kept in a book in print. Սա չպետք է գրքի մեջ պահվի այսպես ավետարանի խոսքը։ It's meant to become part of us. Սա պիտի մեր մի մասը կազմի։ To do its work inside of us. Պիտի աշխատի մեր ներսում։ To change us and transform us. Փոխելու մեզ, վերափոխելու։ And to make us like Jesus Christ. Դարձնելու Քրիստոսի նման։ And so John eats this book, he takes in the gospel. Ուրեմն նա ուտելով այս գիրքը
վերցրեց այս ավետարանը. And then he says exactly what had been told him actually happens. Հետո ասում է, որ ճիշտ այն պատահեց, ինչ որ աս իրեն ասվել էր, որ պիտի պատահի. It was wonderfully sweet when he first takes it in. Հրաշալիորեն քաղցր էր, ստեղ գրված է մեղրի պես քաղցր իր ավերանի մեջ. And then later comes a sourness. Հետո սկսեց դառնությունը զգալ. What does this mean? Ինչ հասա նշանակում? Well, the sweetness bit is easy. Որ քաղցրությունը ավելի հեշտ է. The gospel is wonderfully sweet. Ավետարանը շատ էսպես քաղցր մի բան է. There is no sweeter sound than the message of Jesus Christ. It's not what? There is nothing sweeter than the message. Ուրեմն Հիսուս Քրիստոսի падգամ ավետարանի падգամից քաղցր հաճելի բան չկա աշխարհում. And those of us who know Christ have experienced this. Ովքեր որ մեր մեջ ճանաչում են Քրիստոսին, այս բանը փորձառել են. It brings gladness. Սա բերում է երջանկություն. And a great joy into our hearts. Մեծ էսպես ուրախություն մեր սրտերի մեջ. And we can never thank God enough that we have experienced the sweetness of the gospel. Որ աստուն հարաբանենք շնորհակալություն հայտնենք Չերիքի հետ մեր շնորհակալությունը այս աստծո տված այս բարի լուրի պատճառով. So what is the sourness? Իսկ ինչն է դառնությունը? Seems to me that it represents the difficulty of living out the gospel and perhaps also of sharing the gospel with other people. Իմ կարծիքով միգուցե սա նաև որ ավետարանի խոսքը ապրելը եւ մյուսներին բաժնակցելու այս հետ կապված այս դժվարությունները կարող է լինել. Because in the last verse in this chapter John is told you must prophesy again about many peoples, nations, languages and kings. Որտեւ այս հատվածի վերջում իրեն ասվում է որ դու պետք է նոր մարգարեություն նորից մարգարեություն անես շատ ժողովուրդների, ազգերի, լեզուների եւ թակավորությունների վրա։ In other words, you cannot just enjoy the sweetness for yourself. Որիս խոսքով ասած դու չես կարա ավետարանի այս քաղցրությունը ինքդ քեզ համար այսպես վայելես։ Once you've tasted the gospel, դու պետք է վկայես ավետարանը։ You have to share it with other people. Դու ուրիշների հետ քեզ բաժնակցես։ You have to speak about Christ in a world that often doesn't want to know about Christ. Դու պետք է խոսես այն աշխարհին, որը չգիտի, շատ հաճախ չգիտի Քրիստոսի մասին. You want to tell people about this sweetness. Դու պետք է մարդկանց պատմես այս քաղցրության, and they don't believe you. Եվ նրանք չեն հավատալու քեզ. They find other ways of discovering their own kinds of sweetness. Նրանք պիտի փնտրեն ուրիշ տեղեր, որ իրանց քաղցրությունը բավարարեն, քաղցր տեղերը իրանց։ And that brings pain. Եվ սա ցավ է բերելու մեզ։ And real disappointment. Այսպես տարապանք, դժվարություն։ So the զատություն։ The gospel has this combination of a great sweetness but at the same time a sourness. Ուրեմն ավետարանը այս երկու բաները ունի իր մեջ պարունակում, թե այսպես մեծագույն քաղցրությունը, հաճելիությունը եւ ինչպես նաեւ այս դժվարությունը վկայության հետ կապված։ I'm going to end with a little story. Վերջացնելով մի պատմություն եմ ուզում պատմել. I come from the city of Glasgow in Scotland. Ես Շոտլանդիայի Գլազգու քաղաքից եմ գալիս. A friend of mine is an American who is a wonderfully gifted evangelist. Ես մի ընկեր ունեմ, որը ամերիկացի է եւ այսպես շնորհալի ավետարանիչ է. And he is seeking to plant a new church especially among students in the university area of the city. Նա ուրեմն այսպես նոր եկեղեցիներ է ուզում տնկի հիմնի հիմնականում ուսանողների մեջ այս համասարանում այդ քաղաքի excuse me okay and in the last 5 years վերջին 5 տարիների ընթացքում he has discovered a large number of Iranians in Glasgow նա հայտնաբերեց լիքը Իրանից պարսիկներ Գլազգոյի մեջ And many of these Iranians
have become Christians. Եվ նրանցից շատ-շատերը դարձել են քրիստոնյա այդ բարսիկներից. And they have discovered the sweetness of Jesus Christ. Նրանք հայտնաբերել էին Քրիստոսի այս խաղցությունը. But they've also found that there's the sourness as well. Բայց նրանք նույնպես այս դառնությունն էլ էին ճաշակել. Other members of their family don't yet understand the sweetness. Օրինակ իրենց ընտանիքի մյուս անդամները չեն ուզում հասկանալ այս բանը, խաղցությունը. Sweetness is mixed with the sourness. Խաղցությունը դառնության այդ խառը. And my friend takes these Iranian converts for baptism. Եվ ինքը իմ ընկերս, այսինքն այս Իրանցի դարձ եկածներին տարավ որպեսի մկրտի. And he baptizes them in a lake just to the north of the city of Glasgow. Glasgow-ի հյուսում ինչ-որ լիճ կա, որ տարավ այդ լճի մեջ մկրտելու. Now the lakes in Scotland are very cold. Ձեզ ասեմ, որ այդ Շոտլանդիայի լճերը ահագին սառն են. And he told me that he took 6 Iranians for baptism in the lake 2 months ago. Երկու ամիս առաջ ուրեմն 6 Իրանցի էր տարել որ մկրտի այդ բանում, լճում. And as one of them came out of the water having been baptized. Երբոր մեկը ուրեմն մկրտությունից հետո դուրս էր գալի ջրից, my friend heard him say this. Sorry my friend. My friend heard him say what I'm going to. Իմ ինքերը մի բան լսեց այդ Իրանցուց, որ հեսա ասի ինչ. This new faith is very cold. Այս նոր հավատը շատ ցուրտ է. Սառնա. And in a way he had said exactly what John is describing here. Նա ասում ատենց կարծես փորձարել էր այն ինչ որ Հովհանես այստեղ խոսում է. This new faith is wonderful. Նոր հավատը ընտիր է, լավնա. But it's also deeply challenging. Բայց շատ խորապես էսպես մարտահրավերան դետում. But God can give us the grace to face the challenge. Եվ Աստված կարա մեզ էսպես դեմ հանդիման կանգնացնի այսպիսի մեծ դժվարությունների հանդեպ։ May we follow the example of the apostle John. Մենք կարող ենք հետևել Հովհանես առաքյալի օրինակին։ And walk the way of Jesus Christ whatever the cost. Եվ քայլենք Հիսուս Քրիստոսի ճանապարհով, որտեղ ուրել որ նա մեզ տանի։ And discover his joy and his strength as we do so. Եվ մենք հայտնաբերենք իր երջանկությունը Քրիստոսի հետևից քայլելու էս ճանապարհի մեջ։ Ամեն։ Դեր դժվարությունները։ Ամեն։